Ողջույն։ Այսօր պատրաստելու ենք ջրերով եւ չամիչով բիսկվիտային կատնահունց իմ տարբերակով։ Շատ արագ եւ հեշտ է պատրաստում, ձեզանից շատ ժամանակ չի պահանջում այս համեղ բիսկվիտը պատրաստելու համար։ Մեզ պետք է չիշ, չամիչ եւ նարինջ։ Ցանկացած տեսակի ջրով կարող եք պատրաստել։ Ինձ մոտ դեղցի, սալորի, ծիրանի եւ խնձորի ջիր է։ Ջրերը նախորդ կտրատել եմ մանր խորանարդաձև։ Չրերը ին պատրաստածն է, բոլորի տեսանյութը կա իմ ալիքում, ցանկության դեպքում կարող եք դիտել։ Սկզբում քերում ենք նարնջի կեղևը, որից հետո քամելու ենք հյութը։ Կեղևը դնում ենք մի կողմ, այս պահին դա մեզ պետք չէ, քամում ենք նարնջի հյութը և լցնում ենք չրերի վրա։ Լավ խառնում ենք և դնում մի կողմ, թողնում ենք 30 րոպե, մինչև ամբողջ հյութը ներծծվի չրերի մեջ։ Կարող եք նարնջի փոխարեն ջուր լցնել չրերի վրա, թողնել 30 րոպե մինչև փափկի, ջուրը քամել, հետո ավելացնել խմորի մեջ։ Խմորի համար մեզ պետք է խմորիչ, աղ, շաքարավազ, խառնում ենք, ավելացնում ենք տաք կաթը։ Ավելացնում ենք 3 ձու, խառնում ենք, ավելացնում ենք հալեցրած կարա կամ մարգարին։ Ավելացնում ենք նաև քերած նարնջի կեղևը, վանելինը, խառնում ենք, ավելացնում ենք ալյուրը։ Ալյուրը ավելացնում ենք քիչ-քիչ։ 1 լիքը բաժակ ալյուրը մաղելով ավելացնում ենք խմորին։ Խառնում ենք մի փոքր թանձրանալուց հետո ավելացնում ենք չրերը։ Ահա տեսեք, թե ամբողջ հյութը ջիրը ոնց է ներծծել իր մեջ։ Լցնում ենք եւ շարունակում ենք խառնելը։ Պետք է ամբողջ ջիրը տարածվի խմորի մեջ հավասարաչափ։ Որից հետո նորից ավելացնում ենք ալյուրը։ Մեզ պետք է, որ ստացվի բիսկվիտից մի փոքր պինդ խմոր։ Ահա պետք է ստանանք այսպիսի թանձր խմոր։ Խմորը ծածկում ենք, դնում ենք տաք տեղ, թողնում ենք 1-ից 1.5 ժամ հասունանա։ Ահա խմորն արդեն հասունացել է, մի թեթև կթալով այսպես խառնում ենք, լցնում ենք ցանկացած ձևամանի մեջ։ Ինձ մոտ այս տեսակի ձևաման է, ամանի մեջ բուսայուղ եմ լցնում, լավ տարածում եմ, վրան լցնում եմ նաև մի թեթև ալյուր, որպեսզի խմորը չկպնի, և լցնում ենք խմորը։ Այսպես կթալով լցնում ենք, տարածում ենք հավասարաչափ, պետք է ձևամանի կեսը խմոր լինի և թողնում ենք 15 րոպե հանգստանա։ Խմորի մի մասն է թխելու եմ սիլիկոնե ձևամանով։ Հարգելիներս, եթե նոր եք միացել իմ ալիքին կամ դիտում եք առանց բաժանորդագրվելու, խնդրում եմ բաժանորդագրվեք, սեղմեք զանգակոճակին, որպեսզի բաց թողնեք իմ հետագա համեղ բաղադրատոմսերը։ Եվ չմոռանաք վերջում հավանել տեսանյութը, կիսվել ձեր ընկերների հետ, դա ձեզ համար դժվար չէ, իսկ ինձ համար շատ հաճելի և կարևոր է։ Խմորը տեղափոխում ենք նախապես տաքացված ջեռով, թխելու ենք 180 աստիճան տակ 40-ից 45 րոպե։ Պատրաստ լինել, ստուգում ենք փայտիկով։ Ահա տեսեք, թե ինչքան լավ է ստացվել, բարձր ու գեղեցիկ։ Վրան ցանում ենք շաքարի փոշի։ Կարող եք նաև զարդարել ձեր նախընտրած տարբերակով։ Ահա նաև երկրորդ կատնահունցը շատ բարձր, գեղեցիկ և անչափ փափուկ է ստացվել։ Դուք էլ պատրաստեք այս տարբերակով և գրեք ձեր կարծիքը մեկնաբանության բաժնում։ Տեսեք, թե ինչքան փափուկ, նուրբ, ծակոտկեն ու գեղեցիկ է ստացվել, դե իսկ համի մասին խոսելն ավելորդ է։ Իմ ալիքում կա նաև բաղարջիկ, ուլիչի և կատնահունձի շատ համեղ բաղադրատոմսեր, ինչպես նաև կա սպիտակ ջնարակի պատրաստման հեշտ տարբերակ։ Հղումները կթողնեմ նկարագրության բաժնում, իսկ դուք ընտրեք ձեզ համար տարբերակը սուրբ զատիկին պատրաստելու համար։ Այսօր էլ այսքանը, առայժմ կհանդիպենք հաջորդ տեսանյութում։